Բաքվում կայանալիք Եվրոպական պատանեկան օլիմպիական 15-րդ փառատոնի կազմակերպչական աշխատանքներում կներգրավեն ավելի քան 2500 կամավորականներ։ Փառատոնի մեկնարկին երկու շաբաթից քիչ ժամանակ է մնացել և ներկայումս կամավորականները հատուկ պատրաստություն են անցնում։ Նրանց համար կազմակերպվում են գիտաժողովներ և տրեյնինգներ։ Շատ կամավորականների համար սա առաջին նմանատիպ փորձը չէ։ Երկրի հազարավոր պատանիներ և աղջիկներ միացել են կամավորականների շարժմանը։ Այսօր Ադրբեջանը հայտնի է որպես կարևոր միջազգային հարթակ, որտեղ անցկացվում են խոշոր միջազգային միջոցառումներ։ Այդ միջոցառումների անցկացումը դժվար կլիներ պատկերացնել առանց կամավորականների մասնակցության։ Եվրոպայի օլիմպիական պատանեկան 15-րդ փառատոնը Բաքվում կմեկնարկի հուլիսի 21-ին։ Բացման առողջությունը տեղի կունենա Crystal Hall համերգասրահում։ Փառատոնին կմասնակցեն շուրջ 3600 մարզիկներ։ Մրցումներն անցկացվելու են 12 սպորտային օբյեկտներում։